Ողջունում եմ բոլորին, ուրախ եմ բոլորի տեսնել այստեղ, գրքին մեր ասկին սեշնն է այսօր։ Կխնդրեմ 2 րոպե սպասենք, որպեսզի բոլորը կարողանան մեզ միանալ եւ որից հետո կսկսենք։ Կարծում եմ կարող ենք արդեն սկսել, մինչև բոլորը միանան։ Ջան, քոդային անջատած է։ Շատ լավ։ Ուրեմն այսօր մեր հյուրն է Ռեմ Դարփինյանը, Smart Click-ի CEO-ն եւ հիմնադիրը։ Ռեմ ջան, կխնդրեմ մի փոքր պատմես քո մասին։ Ռեմ Դարփինյանն եմ, Smart Click-ի հիմնադիրը եւ տնօրենը։ Smart Click-ը կազմակերպություն է, որը զբաղվում է Deep Tech արհեստական բանականությամբ, որը իրենից ներկայացնում է տեխնոլոգիական լուծումներ արհեստական բանականության հետ կապված։ Այսինքն, ի տարբերություն բոլոր մնացած ստարտափների, որոնք ինչ-որ կոնկրետ product են սարքում, ներկայացնում շուկային, մենք աշխատում ենք ոչ թե consumer level, ավելի աշխատում ենք technology level, այսինքն զարգացնում ենք նոր տեխնոլոգիաներ եւ նոր արհեստական բանականության ուղղություններով, որը կարելի ասել ամեն օր նոր բաներ է ծնվում այդ ուղղությամբ հետ կապված, թազա ինչ-որ research-ներ են առաջ գալիս, թազա ինչ-որ հնարավորություններ են բացվում։ Մենք հետազոտելով թե դեպի ուր գնում տեխնոլոգիաները, սարքում ենք մեր ունիկալ արհեստական բանականության եւ մեքենայական ուսուցման տեխնոլոգիաներ, որը հետագայում ուրիշ կազմակերպությունները եւ ստարտափերը կարող են օգտագործել իրենց առօրյա բիզնեսի մեջ։ Թե ինչ-որ կարճ ասած, ինչ-որ մենք զբաղվում։ Դա տևում է երկար ինքը life cycle ունի, պես ասած, որովհետեւ ինքնին տեխնոլոգիաները սարքելը տարբերություն ստարտափ սարքելու ինքը ավելի երկար են տևում է մինչև 3-ից 5 տարի։ Շուտով մենք նշում ենք Smart Click-ի 2 տարին, հենց որ արդեն մոտիկանում ենք այդ առաջի փուլին, որ մոտարապես 1 տարվա մեջ մեր արդեն տեխնոլոգիաների մեծ մասը
շուկայում կհայտնվեն, կարող են օգտագործվել եւ ստարտափերը կարող են տեսնել ինչեր մենք արդեն զարգացնում եւ կազմակերպում։ Այս մոտակա 2 տարում ինչեր են կարողանում։ Շնորհակալ եմ շատ ներկայացնելու համար, Ռեմջան։ Նախքան հարցերին անցնենք, ես կխնդրեմ բոլորին, որ իրենց հարցերը թողնեն մեկնաբանություններում, որպեսզի վերջում անդրադառնանք հարցերին։ Հիմա ունենք արդեն իսկ նախապես ստացված հարցեր, ու բավականին շատ հետաքրքիր են։ Ես հիմա բացեմ հարցերը եւ սկսենք։ Yes. Մի քանի բառով էլ բանանեմ, բացի նրանից, որ ես Smart Click-ի հիմնադիրն եմ, ես նաև angel investor եմ, ասած, Հայաստանում եւ Հայաստանից դուրս տարբեր ստարտափների մեջ ինվեստիցիաներ եմ արել, եւ իմ փորձը ստարտափերի հետ կապված ոչ միայն մենակ startup development-ի մեջ, այլև նաև մենթորության մեջ եւ նաև հասկանալու թե որ ստարտափերը արժեն, որ ստարտափերը հետագայում միգուցե արժեք կունենան եւ կաճեն եւ առաջ կգնան, էլի։ Եվ մի քանի երկար տարիների փորձ ունեմ նաև այդ ուղղությամբ, բացի նրանից, որ մենք զբաղվում ենք այստեղ բանականից։ Կյանքնական փորձ։ Շատ լավ։ Ուրեմն մեծ հնարավորություն ունեք ուղղելու ձեր հարցերը հենց հիմա Ռեմ Դարփինյանին։ Գրեք ձեր հարցերը ներքևում, կանդրադառնանք անպայման։ Եկեք անցնենք հարցին առաջին, շատ հետաքրքիր հարց։ Ռեմ ջան, երբ արդեն իսկ հստակ ունեն ստարտափի գաղափար, որը պետք է լինի առաջնային քայլը։ Շատ հետաքրքիր հարց է, որը շատ շուշտ եմ լսում այս հարցը, կարելի ասել, հա, որովհետև միշտ մարդկանց գլխում են հետաքրքիր ստարտափի մտքեր առաջ են գալիս, եւ մարդիկ ասում են, պետք է մի հատ լավ ստարտափ կարելի է սարքել, լավ պոտենցիալ ունի։ Շատ ժամանակ միշտ այդ ստարտափի հիմնադիրները, որ միտքը այդպես գեներացրել են, իրաց թվում է, որ իրենց ստարտափը շատ յունիկ է, չեն ուզում կիսվեն մտքերը, ինչ որ այդպես խորհրդակցում են մարդկանց հետ, բայց մինչև վերջ չեն պատմում, թե ինչի մասին է իրենց ստարտափը։ Բայց իրականությունը ցույց է տալիս, որ միտքը ստարտափի էդի մոտավորապես 1%-ն է ընդհանուր, թե ինչ է կատարվելու ստարտափի հետ։ Այսինքն execution-ը, թե դուք ոնց կանեք այդ ստարտափը, ոնց առաջ կտանեք, ոնց այդ day-to-day challenge-ները կլուծեք, դա է ամենակարևոր խնդիրները ձեր առաջ գալիս է։ Եվ երբ որ դուք ունեք ինչ-որ ստարտափի միտք, արդեն ինչ-որ հետաքրքիր միտք եք գտել եւ ամենակարևորը գտել եք, որ դա խնդիր է, որը պետք է լուծվի։ Այսինքն, այնպես չի, որ ձեզ դուր եկել է ինչ-որ բան, ասում եք, եկեք այս ստարտափը բացենք, որտեղ իմ դուրը գալիս է։ Ոչ, պետք է առաջին հերթին մտածել նրա մասին, թե ում է պետք դա։ Այսինքն, որն է խնդիրը, ով ունի այդ խնդիրը, ում կարող եք դուք լուծում առաջարկել։ Երկրորդը գալիս է այն հարցը, թե դուք ինչ տիպի լուծում կարող եք առաջարկել։ Այսինքն, ձեր տված լուծումը արդյոք ինչ-որ թազա յունիկ իրանից բան ներկայացնում է, թե ոչ։ Որովհետև կարող է արդեն ձեզ այնց առաջ 100 հոգի, 1000 հոգի նմանատիպ ստարտափներ կան, դրա լուծումները կա, բայց դուք դեռ դրա մասին չգիտեք։ Այսինքն, այստեղ գալիս է մի հատ կարևոր մաս, որ պետք է շատ լավ մարքեթ ռիսերչ անել։ Հասկանալ, թե ով կա արդեն շուկայում, ինչպիսի լուծումներ են առաջարկում այդ կազմակերպությունները։ Եվ եթե դուք բավականին ռիսերչ արել եք, հասկացել եք, որ խնդիրը կա, իրական խնդիր է, եւ դուք ունեք մի լուծում, որը ոչ մի ուրիշ ստարտափ չի անում, այսինքն ձեր լուծումը ինչ-որ յունիկ ձև է լինելու, կամ լինելու ավելի էժան, կամ լինելու ավելի արագ, կախված խնդիրից, արդեն իմաստ ունի առաջին քայլերը դնել ստարտափը կազմակերպությունը սարքելու, հիմնադրելու եւ փորձել այդ լուծումը առաջարկել շուկային։ Բայց մինչև նույնիսկ դա քայլերին հասնել, պետք է թեթև MVP ստանալ, մինիմում վայրագող product, որ ձեր ստարտափը ինքը անում է մինիմում այն ֆունկցիոնալությունը, այն խնդիրի լուծումը, որը դուք պլանավորում եք ավելացնել։ Իհարկե դուք այնտեղ երևի 18-րդ քայլը մինչև հաշվել եք, թե ինչ կանեք ստարտափում, ինչեր մեջ կարելի ավելացնել, բայց դա այդքան էական չի, ինչքան այն ամենակրիտիկական, այն գլխավոր խնդիրը, որը դուք պետք է լուծեք։ Ինչքան արագ եք լուծում, լավ եք լուծում։
Երբ որ դուք ստանում եք դեր minimum viable product-ը, ցույց եք տալիս շուկային, տեսնում եք, որ մարդկանց դուրը գալիս է, իրանք պատրաստ են դրա համար վճարելու, նշանակում է դուք market fit-ը ձեր գտել եք եւ արժի առաջ տանել ձեր ստարտափը։ Որովհետեւ ստարտափերի մեծ մասը fail են լինում այն պատճառով, որ իրենք ինչ-որ product են սարքում, որը շուկային պետք չի, ցավոք սրտի, հա։ Ստացվում է, որ ստարտափի founder-ը կամ founder-ները գտնում են ինչ-որ խնդիր, որ իրենք մտածում են խնդիր է, բայց իրականություն է տալի, որ այդ խնդիրը չկա, կամ էլ մարդիկ պատրաստ չեն այդ խնդիրի համար վճարելու, այսինքն դու այդքան գին չունեք, այդ ձեր ստարտափը այդքան չի տալի value այդ խնդիրին, որ հնարավոր լինի այդ ձեր ստարտափի համար վճարել, հա։ Կամ արդեն շուկայում այնքան ուրիշ competitor-ներ կան, որ դուք տեղ չունեք այդ տարեվիճակը, այդպես ասած, խնդիրը չունեք։ Դրա համար ամենակարևոր բաներից մեկը ես կասեի market research-ն է։ Այսինքն ամենաժամանակ ծախսեք, երկար ժամանակ հնարավորին չափ, համոզվեք, որ ձեր խնդիրը, որը դուք ուզում եք լուծեք, իսկական գոյություն ունի, իսկական մարդկանց պետք է դա եւ շուկայում ուրիշները չկան, որ արդեն նմանատիպ լուծումներ առաջարկում են։ Շատ է լինում, շատ դեպքերը ինձ եկել են ասել, լավ ստարտափ ունենք, լավ միտք ունենք, տեղում Google անելով 5 րոպեում գտել ենք ասենք 10 competitor, որ պարզվել է, որ բայ մենք չէինք կարացել գտնենք ու մտածել են, որ կարելի է անել, այսինքն մարդիկ ծախսել են ժամանակը, սարքվել ստարտափ, բայց արդեն շատ մեծ competitor-ներ կան, որ հետևներից դժվար է հասնել, հա։ Այդ ինչ առաջի քայլերի հետ կապված market research ես կասեի։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Իրոք մի քանի պրակտիկ քայլեր առանձնացրեցիք, որ իրոք հանդիսատեսի համար կարծում եմ շատ օգտակար կլինի։ Լավ, անցնենք հաջորդ հարցին։ Ինչպես ընտրել ճիշտ թիմակիցներ, արդյոք ճիշտ է մենակ ստարտափ սկսելը, եթե կան բոլոր ռեսուրսներն ու հնարավորությունները։ Մի քիչ հարցը սխալ է, որովհետև մենակով ստարտափ սկսել ունենալով բոլոր ռեսուրսները ու հնարավորությունները մի քիչ իրականության հետ չի համապատասխանում։ Ստարտափը ինքը sense բարդ մեխանիզմ է, հա, թվում է, որ ինքը հեշտ է, որ իրենց ստարտափ է սարքում, խնդիրի լուծում է տալիս, բայց միգուցե առաջի քայլերը շատ հեշտ լինեն, գնալով ինքը բարդանում է։ Եվ այստեղ խնդիր է գալիս, որ երբ որ դու մենակով ես, բոլոր խնդիրները դու մենակ պետք է լուծես, այսինքն ուրիշ մարդ չկա, որը կարելի է delegate անել եւ խնդրել, որ քեզ օգնի կամ լուծի, եթե դու ստարտափում մենակ ես կազմակերպում։ Ստացվում է, որ ձեր ամբողջ ժամանակը կարող է զբաղված լինել նրանով, որ դուք մանր ինչ-որ խնդիրներ եք լուծում, որը շատ կարևոր է բիզնեսի զարգացման համար, բայց դուք ձեր ժամանակը ծախսում եք այդ խնդիրների վրա։ Եվ այստեղ շատ կարևոր է լինում երևի գտնել լավ ինչ-որ co-founder, ես տենց խորհուրդ եմ տալի միշտ կա minimum 2 հոգով ստարտափը սկսել, եւ այդ co-founder-ը իրար պետք է իրար հետ լավ միացնին ինչ-որ բան լինեն, սիմբիոզի մեջ լինեն, որ մեկը մեկին լրացնում են, այսինքն մեկ ունի միգուցե tech background, գիտի ծրագրավորում, կարող է խնդիրների լուծումները tech ուղղությունից տալ, մյուս ունի ավելի կամ մարքեթինգային կամ business development-ի ինչ-որ լուծումներ, որը կարողանում է ստարտափը հասկանալ, թե որ ուղղությամբ տանել, market research-ներ անել, հասկանալ ոնց կարելի է ստարտափին ներկայացնել։ Թե ոնց գտնել ճիշտ թիմակիցներ, շատ բարդ խնդիր է, որը փորձում են բոլոր այդ խնդիրները լուծեն։ Ես թվում է դա ժամանակի հարց է, որը մարդու հետ աշխատելով դու կարելի է ասենք ասած իրար համակերպել եւ հասկանալ ոնց կարելի է ինչ-որ co-founder-ի հետ աշխատել։ Դե շատ ստարտափեր քանդվում են այն պատճառով, որ co-founder-ները ինչ-որ մոմենտից, որ խնդիր է գալիս, մի co-founder-ը որոշում է քիչ ժամանակ տրամադրի, մեկը շատ ժամանակ տրամադրի, իրար հետ չեն հասկանում, խնդիրները առաջանում։ Դրա համար ինչ թվում է կարևոր է, որ սկզբից որոշվի թե ով է lead անում, ով է տանում ստարտափը առաջ, ով է հասկանում ընդհանուր գլոբալ կոնցեպտը, այտենց ասած, եւ որ մնացած եթե մի քանի հոգի են co-founder-ներ համագործակցեն եւ առաջ տանեն, այտենց ասած, լսելով գլխավոր բաներ։ Կարևորը թե ոնց ընտրել թիմակիցների, պետք է նմանատիպ, այտենց ասած, value-ների մարդ լինեք, հա, այտենց ապրան բաների, որ իրար նույն բաները հասկանաք, նույն ժամանակը պատրաստ լինեք դնելու, որովհետև ինքը թվում է, որ
մարդիկ թողնելով իրենց առօրյա գործը եւ ստարտափ բացելով իրանք ավելի մտածում են քիչ կաշխատեն, ոչ ավելի շատ է աշխատում, ստացվում է որ համարյա 24 ժամ դուք առավոտից երեկո զբաղվում եք ձեր ինչ-որ առօրյա խնդիրներ լուծելով, սկսած hiring-ից, վերջացրած տեխնիկական խնդիրներ լուծելով եւ մնացած ուրիշ բաներով։ Դրա համար պետք է այնպիսի թիմակիցներ ընտրել, որոնք պատրաստ են ձեր հետ կիսել ձեր առօրյա այդ խնդիրները, challenge-ները, պատրաստ լինեն, ասենք, weekend-ները ընտանիքի հետ չանցկացնեն, բայց ձեր հետ փորձեն լուծեն այդ ստարտափի scaling-ի խնդիրները։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ։ Տենց ընդհանուր պատասխանի համար, հա։ Հաջորդ հարցը հետևյալն է։ Ձեր կարծիքով ինչպիսի հնարավոր սխալներից պետք է խուսափել լինելով բիզնեսի սեփականատեր։ Մենք կարող ենք մի քանի քայլ, հա, ինչ որ առանձնացնել, մի քանի սխալ։ Մի քանի քայլ բիզնես պլան ունենալ առաջին հերթին, հասկանալ ուր եք գնում, հա, milestone-ներ ունենալ։ Milestone-ների մեջ ունենալ ձեր KPI-ները, այսինքն ինչ ինդիկատորներ ունեք, ինչի եք դուք ուզում հասնել, որտեղ եք լինելու երբ, հա։ Որտեղ ստարտափին պետք է նայել որպես շախմատ, հա, երբ որ դուք շախմատ եք խաղում, ձեր ամեն քայլը կարող է լինել վերջի քայլը։ Այսինքն դուք ինչ որ շուկայի դեմ եք կռվում, հա, ոնց ասած, այս դեպքում, որ ձեր ամեն քայլին դուք պետք է հասկանաք շուկան ոնց ձեզի կվերաբերվի, ինչ կլինի ձեր մյուս քայլերը, եւ համապատասխան ձեր ամեն քայլը պետք է հաշվարկած լինի մի քանի քայլ առաջ։ Այսինքն դուք մի քանի քայլ առաջ պետք է ունենաք ձեր ֆինանսները որտեղ լինելու։ Դուք որտեղ եք լինելու 3 ամիս հետո, 6 ամիս հետո, մի տարի հետո, ինչքան դուք հիմիկվադրությամբ ամսական ծախսեր ունեք, ինչ ծախսեր է ձեզ հետագայում սպասում, ինչ տեխնիկական խնդիրներ, երբ են ձեր առաջի սեյլերը գալու, որ դուք հասկանաք երբ եք կարողանալու անել, ոնց եք այդ սեյլերը զարգացնելու։ Դրա համար մինչև դուք չգծեք, մինչև դուք չգրեք ձեր որն է ձեր քայլերը, դուք պատկերացրեք լինելու եք ոնց որ օդի մեջ, օվկիանոսի մեջտեղ ու չգիտեք որ ուղղությունն եք գնում։ Երբ որ դուք ուղղությունը հստակ գիտեք որ ուղղությամբ եք գնում, երբ որ գիտեք եւ ինչին պետք է նայեք, ինչին համեմատեք, այսինքն դուք նայում եք ձեզ մի ամիս առաջ, տեսնում եք ուր եք հասել, հասկանում եք արդյոք դուք ճիշտ ուղղությամբ եք գնում թե ոչ։ Դա կարևոր բաներից մեկն է։ Քանի որ ստարտափերի մեծ մասը միշտ ֆեյլ են լինում նրա համար, որ կամ շուկան պետք չի, շատ կարևոր է լինում, որ դուք անդադ նայեք շուկայական պահանջարկին, այսինքն ինչա կատարվում շուկայում, արդյոք ինչ-որ բան փոխվել է։ Նույն այս կորոնավիրուսի հետ կապված շատ շուկայական բաներ միանգամից ռիսկի փոխվեցին, ստարտափեր կան, որոնք շատ արագ կարողացան adjust անեն, փոխեցին իրենց market fit-ը եւ կարողացան շարունակել իրենց բիզնեսը, շատ ստարտափեր փակվեցին, չկարողացան այդ խնդիրները լուծեն առօրյա, հա, մնացած խնդիրներից են, երբ որ վերջանում է ինչ-որ ֆանդինգը, ինվեստիցիաներն է կամ ներքի փողերն է, եւ դրա համար շատ կարեւոր է դառնում հասկանալ, դուք եթե raise եք անում, երբ պետք է raise անեք, պետք է կապնու մի 3-ից ես կասեի 6 ամիս առաջ արդեն պատրաստել, սկսել pitch-եր անել, փորձել գտնել ինվեստորներ, եւ նույն այդ ինվեստորները առաջի հարցից մեկը նեգա ինչի վրա եք ծախսել այս փողը։ Այսինքն նորից վերադառնում դրան, որ դուք պետք է ունենաք ձեր բիզնես պլանը, ձեր հստակ քայլերը, թե որն է ձեր մյուս քայլերը, ինչ եք անելու, որտեղ եք հասնելու եւ ոնց եք այդ գումարը ծախսել։ Մնացած challenge-ներից է իհարկե ընտրել ճիշտ թիմակիցներ, ինչպես խոսացինք, ճիշտ hiring-ներ անել, իհարկե շուկայում շատ թանկ է, հիմա հայկական շուկայում էլ նամանավանդ թանկ են լավ մասնագետները, senior սպեցիալիստները, եւ դրա պատճառով ստարտափերը փորձում են ավելի ջունիորների ինչ որ hire անեն, մտածելով որ խնդիրը կլուծեն, բայց դա բերում է խնդրեմին, որ ջունիորը միշտ չի կարող այդ ստարտափային առօրյա խնդիրները լուծի։ Այսինքն ստարտափը իրենից ներկայացնում է մի վարկ մեխանիզմ, որ պետք է մասնագետ լինի, որ ամեն օր թազա ինչ որ խնդիր է գալի, որ ձեզ այնց առաջ ոչ մեկ չի լուծել։ Քանի որ դուք ստարտափ եք սարքում, թազա բան եք լուծում եք տալիս, որ ոչ մեկ չի արել։ Եվ դա խնդիր է գալի, որ ջունիորը միշտ չի կարողանա ձեզ օգնի այդ խնդիրում, եւ դուք կարող եք պրոստը ժամանակ ծախսեք եւ կորցնեք, քանի որ ձեր ջունիորը այդքան փորձ չունի, որ կարողանա ձեր այդ խնդիրները արագ լուծի կամ առաջին բանը։ Դա մենք ընդհանուր ես շատ ավելի չխորանամ էլի մանրամասն։ Այս վերջին դիտարկումը նամանավանդ շատ հետաքրքիր է լսել, կարծում եմ էլի շատ օգտակար կլինի։
Մի հատ էլ բան տենց ավելացնեմ դրանից, հնարավորին չափ որպես founder-ներին բան տենց ուղղություն, հնարավորին չափ փորձեք delegate անեք ձեր գործերը, այն գործերը, որոնք ձեզանից ժամանակ են խլում, բայց իրանք քրիտիկական գործեր չեն։ Այսինքն նույն ինչ որ ֆինանսական հարցերը, հաշվապահական հարցերը, ավելի լավ է դուք ինչ որ գումարով վարձեք հաշվապահական կազմակերպություն, որը ձեզ կօգնի լուծի ձեր առօրյա խնդիրները, ձեր հաշիվները, աշխատավարձային խնդիրները, մնացած ուրիշ բաները, քան թե դուք խնայեք, ասենք 2 կոպեկ, բայց ձեր ժամանակը թանկագին, որը դուք պետք է զբաղվեք ձեր բիզնեսը զարգացնելու համար, դուք ծախսեք, ասենք այդ ինչ որ առօրյա հաշիվ ուղարկելու, հաշիվ վճարելու, invoice ստանալու այդպես բաների մեջ, էլի։ Շատ կարևոր է դա կարևոր բան ալկալի դառնում, էլի։ Եվ որ կարևոր է դառնում, որ ճիշտ լինի դա ամեն ինչը։ Որովհետև եթե դուք ինչ-որ թղթապանություն չանեք, հետագայում դա ձեր վրա ինչ-որ ձև ազդելու է, ժամանակին հարկերը չվճարեցիք, ինչ-որ ուրիշ խնդիրների առաջ է կանգնելու, դրա համար պրոֆեսիոնալների փորձեք ինչքան հնարավոր է delegate արեք։ Թվում է որ թանկ է, բայց ասած անգից էժանը չկա, այս դեպքում ինքը ճիշտ աշխատում է, էլի։ Հա։ Շնորհակալ եմ շատ։ Տեսնենք հաջորդ հարցը։ Այսպեսի մի հետաքրքիր հարց, կարող եք պատմել ձեր challenging պրոյեկտներից մեկի մասին, ինչպիսի խնդիրների առաջ կանգնեցիք և ինչպես հաղթահարեցիք դրանք։ Challenging, եթե մի հատ երկու է challenging ասեմ մի հատի դեպքում, հա, մեկը խորը կգնամ ամեն առաջի ստարտափներից մեկը, որ մոտավորապես 20 տարի առաջ մենք սարքել ենք, Ստեղ ամենաերևի մեծ հիմա այդպես ասած պրոբլեմը եւ խնդիրը եղավ, որ մենք շատ նեղ շուկա ենք վերցրել, այսինքն մեր ստարտափը ինքը թարգեթեր արել մենակ հայերի վրա, հայկական ստարտափ էր, հայկական ուտում էր առաջարկում հայերի վրա եւ 20 տարի առաջ ոնց որ ինքը նենց էր, որ Հայաստանում ինտերնետը այդքան շատ զարգացած չէր, որ հնարավոր լիներ իրանց քել անել եւ այլ։ Այսինքն ինքը խնդիրը նա էր, որ սխալ շուկա էր ընտրված Սա շուկա ասելով շատ targeted նեղեր եւ տեղ չունենք մենք scale անելու, հա, մենք դե առաջի ստարտափը չենք պատկերացնում այդպես խնդիրներ, որ կարողանի ոգևորված ենք, enthusiastic, հավեսով անում ենք, եւ երկրորդ խնդիրներից մեկը, որ ժամանակը ճիշտ չէր։ Այսինքն դա էլ է ստարտափների խնդիրներից մեկը, որ չնայած նրան, որ ինքը ստարտափը կարող է հավես լինի, ճիշտ լուծումներ տա, խնդիրի լուծում տա, կարա market fit չլինի այն պատճառով, որ ժամանակը դեռ չի եկել։ Այսինքն կամ արդեն ուշ է լիքը ստարտափներ կան, բայց մեր դեպքում ինքը շուտ էր, այսինքն Հայաստանում ինտերնետը այդքան շատ չէին օգտագործում, մեր աճը այդքան արագ չէր, ինչպես կարելի է սպասել, հա, եթե նույնիսկ կարելի է իրան զարգացնել, ինքը լիներ 10 տարի հետո միգուցե ավելի լավ, մեծ կմեծանար, կաճեր, կզարգանա ստարտափը։ Ընդհանուր հիմիկվա առօրյա մեր չափանիշներից մեկը, որը մենք առնչվում ենք արհեստական բանականության հետ, դա իհարկե դատայի քչությունն է, այսինքն Մենք դիմում ենք կազմակերպություններ, խնդրում են օգնել իրենց արհեստական բանականությամբ եւ ունեն sense problem, որ data չունեն։ Մենք բայց արհեստական բանականությունը ինքը data-ի վերլուծություն առաջին հերթին։ Առանց data-ի մենք չենք կարող։ Այսինքն ամենամեծ խնդիրներից մեկն է, որ կազմակերպությունները չունեն data։ Մենք ստեղ սկսում ենք օգնել թե իրանց այդ data-ն ճիշտ հավաքել, ճիշտ կազմակերպել, բայց իհարկե դա արդեն տևում է ժամանակ, մինչեւ data-ն սկսում է collect լինել մի շաբաթ, երկու շաբաթ, մի ամիս, այդ ամիս ինչ-որ ժամանակ պետք է լինում անել։ Ուրիշ challenge-ներից մեկը, որ մենք էլի ունենում ենք առօրյայում մեր բանում էր բիզնեսի մեջ, երբ որ data-ն ունեն, կազմակերպությունը գալիս են ուրախ ասում են մենք լիքը data ունենք, մենք լսել ենք, որ դուք բան եք անում, որ data ուրիշները չունեն, մենք լիքը data ունենք։ Մենք նայում ենք data-ին ու վախենում ենք, որտեղ շատ վատ data է լինում, այսինքն իրանց թվացել է, որ իրանք ինչ-որ ճիշտ ինֆորմացիա են հավաքում բայց իրականությունում, երբ որ սկսում ես նայել, պարզվում է, որ դատան շատ կիսատ է, սխալ է բանարած հավաքած, հա, ուտեղ շատ մի հատ մեծ պրոբլեմ առաջ գալի, որ պետք է լինում այդ դատան մաքրել։ Այսինքն, երբ որ շատ ժամանակ կարելի է կորցնել նրա վրա, որ հասարակ մի բանը, որ կարելի է դիմացից ճիշտ collect անել եւ հետո միանգամից օգտագործել, պետք է լինում շատ երկար իրան մաքրել։ Դրա համար մենք քանի որ այդպես շատ սկսեցինք առնչվել այդ խնդիրների հետ, մենք մի հատ մեր լուծումներից մեկը, մեր պրոյեկտներից մեկը, որ սարքել ենք, ինքը ավտոմատ data cleaning process անում։ Այսինքն այդ բանը, որ առաջ տևում էր data scientist-ին մոտավորապես 3 շաբաթ մինչև էդի
իրանք ձեռքով clean էին անում նայում են օրինակ համար եթե նույն column-ի մեջ լինում էր որ գումարի կեսը դրամով է գրած, կեսը դոլարով է գրած, չես հասկանում ինչա կատարվում, իհարկե չես կարող այդ օգտագործես, պետք է մի բանի բերել։ Այդ խնդիրները արդեն մեր գրած solution-ները իրանք ավտոմատ լուծում են, ավտոմատ հասկանում են ինչա կատարվում, բերում են մի ֆորմատի, մաքրում են դատան, շատ արագացնում։ Այսինքն այդպես challenge-ներ են առաջ են կանգնել, որը լուծում ենք այդ ձևով, հա։ Մնացած խնդիրներից են, ասենք, կարող լինի, որ դատան քիչ է, այսինքն հնարավորին չափ company-ները հավաքել են իրենց data-ն, պատրաստել են, մենք վերցնում ենք, բայց դեռ բարձրացնում որ դա քիչ է, այդտեղ գալիս արդեն feature engineering-ը, երբ որ մենք փորձում ենք այդ data-ի վրա ավելացնել ինչ որ տարբեր public տեղերից ունեցած ինֆորմացիաներ, ավելի լավացնելով, ավելի որակը բարձրացնելով data-ի։ Ու առօրյա challenge-ը data scientist-ների դա է, որ data-ի հետ կապված անընդհատ խնդիրներ են լինում եւ պետք է լինում այդ խնդիրների լուծումներ անել։ Եվ այդ խնդիրների լուծումները ստանալով մենք այդպես ասած parallel մի քանի հատիկ մեր product-ներից ենք ստացել, որը մենք հիմա internally օգտագործում ենք, եւ միգուցե մոտակա ժամանակներ իրան որպես product առաջարկենք ուրիշ data scientist-ներին, քանի որ մենք ներքին օգտագործել ենք, դրանք շատ լավ աշխատում, ասում ենք ինչի ուրիշներին չառաջարկենք որպես product արդեն, ոչ թե որպես տեխնոլոգիա։ Հա, հասկացա։ Դա քրքիր է բավականին։ Այսպիսի մի հարց կա, ինչպես կարող ենք այս պանդեմիայից ստեղծված իրավիճակը լավագույնս օգտագործել։ Ուրեմն շատերն են հետաքրքրում։ Շատ հետաքրքիր հարց է, ինչ արեց պանդեմիան, որ կարելի ասել ընդհանուր շքայական բաները, հա, օֆլայն բիզնեսը շատ ժամանակ ունեց ասած գլոբալ ասած մահացավ, հա։ Այդ ինչ տարիների ընթացքում գնում էինք դեպի դրան եւ ասում են 20 տարի հետո on-line expand offline-ին, ու բуквально մի քանի ամսվա մեջ շատ արագ մենք դա տեսանք ինչա կատարվում, հա։ Եվ նույն Ամերիկայում շատ կազմակերպություններ կա, որ դեռ պատրաստ չէին այդպես on-line-ի անցնելու, մենք տեսանք լիքը խնդիրներ առաջացավ կազմակերպություններ, ստարտափեր, իրենց աշխատողների տնից էին անում, չկարացան, չէին կարող առաջի ժամանակները մինչև բանանեն աճեցին այն ստարտափերը, որոնք ինչ-որ on-line բաներ են անում, հա, այդպես Zoom-ը, մնացած նմանատիպ ստարտափերը, Netflix-ը աճեց, որ on-line սերվիսներ էին առաջարկում։ Ինչպես կարելի է օգտագործել on-line ամեն ինչ գնացել է on-line-ը հասել, հա, այդպես ասած, շատ կարևոր բան է դառել, որ հիմիկվա դրությամբ գալիս է մի քանի ֆակտոր, որ դուք կարող եք առաջարկել, հա։ Դուք կարող եք առաջարկել արագություն։ Այսինքն մարդիկ հիմա տուն նստած են, իրենք արդեն ավելի մի քիչ sensitive են դառել այդ բաներին, հա, երբ որ իրենք առաջ ժամերով գնում են գործի գալիս, այն ժամանակ իրենց համար ավելի մի քիչ բան է դնում։ Հիմա տուն նստած ժամանակ ավելի երկար է թվում, եւ որ իրանք ուզում են արագություն։ Երբ որ իմանք պատվիրում են, ուզում են իրանք կես ժամից այդ պատվերը իրանք դուրս ծեծեն, տան, հասցնեն, ուզում են, որ company-ները ավելի բաց լինեն իրանց հետ։ Այսինքն փորձեն իրենց ավելի ճիշտ բացատրել ինչա կատարվում, հա։ Եթե առաջ դու ես ման գալիս եւ գտնում ինչ-որ ապրանք, որ ուզում ես գնել, հիմա արդեն քեզի առաջարկելով պետք է լավ առաջարկ տան, ասեն եկեք, վերցրեք, ստացեք, հա, որտեղ հիմա այնքան են այդ on-line-ները շատացել, որ դու էլ ման չես գալի, դու մտածում ես դրա մասին, արդեն քեզի Google-ը կամ Facebook-ը դա առաջարկում են շատ ժամանակ, էլի, այդ բաները։ Դրա համար հիմա կարևոր է դառնում տանել ձեր բիզնեսը դեպի on-line, հնարավորին չափ սարքել իրան on-line եւ օգտագործել այդ պարամետրները, որ մարդիկ մեծացրել են իրենց on-line mobile ordering-ները, հա, նույն ամեն ինչը մարդիկ սովորել են, որ կարող են on-line-ով անել։ Նույն նոտարից վերջացած, մինչև Ամերիկայում արդեն նոտարը կարելի է on-line-ով անել, Zoom-ով կարելի է նոտարական թղթեր ստորագրել, հա, որը մի տարի առաջ դա անհնար էր, պետք է նոտարը ձեզ տենար, դեր դոկումենտը վերցներ, նայեր, հիմա հասել են դրան։ Այսինքն հնարավորին չափ on-line սերվիսներ առաջարկելը, արագացնել այդ process-ը, լավ դիզայն տալը, լավ user experience տալը, բերում է նրան, որ դուք ստանում եք լավագույն օգտագործում պանդեմիայի սիտուացիայում ստացված, երբ որ մարդիկ դուրս նստած են, իրենք արդեն բան ունեն, էլի, այդպես դուք իրենց կարող եք լավ առաջարկ տալ։ Շատ լավ։
Նախքան հաջորդ հարցին անցնելը, ուզում եմ հիշեցնել լսողներին, որ սա դեռ հնարավորությունն է հարցեր ուղղել Ռեմ Դարփինյանին։ Մեկնաբանություններում կարող եք թողնել, անպայման կանդրադառնանք։ Եվ ես անցնեմ հաջորդ հարցին։ Այսպիսի մի հարց։ Ինչպիսի զարգացման փուլում է AI-ը Հայաստանում։ Շատ հետաքրքիր հարց է, իմ սիրելի հարցից մեկն է կարելի ասել։ Ընդհանուր երևի կամ մյուս կողմից ոչ թե Հայաստանում, այլ աշխարհում, հա, ասած։ Եթե մենք վերցնենք հիմա ինչպիսի զարգացման փուլում է AI-ը աշխարհում, եթե մարդու տարիքի վրա վերցնենք, ես կասեի մոտավորապես հիմա ամենայն top AI ստարտափները, որը կան, OpenAI-ն է, չգիտեմ, Google-ը, Facebook-ը, դեմոնատիպ ուրիշ մեծ կազմակերպություններ, որոնք AI-ն անում, self-driving car-եր եւ մնացած ուրիշ բաներ, եթե մարդկային տարիքով վերցնենք, հա, դենց ասած, ես կասեի 8-ից 10 տարեկան երեխա է հիմիկվա AI-ը աշխարհում։ Հա, իր զարգացողությամբ, իր հասկացությամբ, ոնց ենք աշխարհը տեսնում, ոնց է ընկալում նոր օբյեկտները, ոնց է վերլուծում, ոնց է պատասխանում այդ հարցերին, հա, դենց ասած։ Ինչ որ кейսերում իհարկե դա կարող է լինի ավելի մի քիչ ուրիշ, բայց ես ասում եմ գլոբալ ընդհանուր եթե վերցնենք, ասենք տարիքային համեմատենք AI-ին մարդու հետ, ինչ տարիքում է բանը։ Որտեւ այդ տարիքն է, որ արդեն exploration-ը անցել են, երբ որ արդեն հետազոտել են ամեն ինչի ձեռեն տվել, կրակին ձեռեն տվել, տեսել են վառվում է, սառը խմելուց տեսել են սառնա, հասկանում են աթոռը ինչա, սեղանը ինչա տես բաները, ու արդեն կարողանում են ինչ-որ ինքնուրույն պատասխաններ տալ, որոշումներ կայացնել, հա։ Ընդհանուր աշխարհում ես կասեի 8-ից 10 տարեկան։ Ինչ զարգացման փուլում է AI Հայաստանում, ես կասեի երևի 4 տարեկան, հա, տենց ասած, տենց 4 ու 5-ի մոտիկ, որը շատ բարձր է, հա, թվում է, որ մենք այդ փուլում ենք, որ 4 տարեկան երեխան իրենց այն ինչ անում, ասում, բայց խելոք երեխեք կան, ասենք երեխաներ կան 5 տարեկանում արդեն սիմֆոնիաներ են գնում եւ մնացած բաներ, մենք այդ level-ի վրա ենք ու շատ արագ ենք աճում, ասեմ, հա, ի տարբերություն շատ ուրիշ պետությունների, մենք լավ արագ տեմպերով ենք աճում, այսինքն եթե մենք նայենք 2 տարի առաջ Հայաստանի AI, տենց ասած, զարգացման փուլը, կարելի է ասել, ու մոտավորապես մի տարեկան երեխայի level-ի վրա ենք, հա, ու մենք կարելի է 2 տարի հետո մենք 3 տարի, 4 տարի ենք առաջ ենք, տենց կարելի ասել, մենք շատ արագ տեմպերով ենք, արագ ենք զարգանում, հա, տենց ասած, ի տարբերություն, որ մնացած շատ պետություններ կան, շատ մեծ դաժե նույնիսկ պետություններ կան, որ հզորություններ ունեն, իրանք ռազմագիտական երկրափոխեր են ծախսում, բայց AI-ով իրանք շատ առաջ ընկած ու Հայաստանից, եթե գլոբալ վերցնենք, շատ անգամներ հետ են նույնիսկ ընկած, հա, Հայաստանում այդ թեման, Հայաստանը լինելով փոքր, տենց ասած, բայց լավ background ունեցող մաթեմատիկական, մենք լավ մաթեմատիկական, ստատիստիկական լավ ինստիտուտային background ունենք, որը մեզ թույլ է տալիս շատ արագ այս ֆիլդում առաջ գնալ, research-ներ անել, հասկանալ, արագ ձևափոխվել շուկայական պետություններին եւ արդեն մենք տեսնում ենք, որ Հայաստանից միջազգային շուկա դուրս են գալիս շատ թույն լավ AI ստարտափներ, էլի, որոնք այնց աշխարհն են գրավում եւ մտնում են նույն CRISPR մի քանի օր առաջ մտա Forbes-ի top 20 AI ստարտափների մեջ, ուրիշ AI ստարտափներ կա, որ Հայաստանից դուրս են գալի, արդեն սկսում են աշխարհը նվաճել, էլի, ինչպես տեսնում։ Հիմա մենք տենց մի հատ իմ բաներից մեկն է, գաղափարներից գլխավորից մեկն է, որ ուզում եմ փորձեմ AI բառը փոխարինեմ artificial բառը Armenia բառով եւ փորձում եմ տենց ասենք առաջ տանել այնց, որ ներկայացնենք Հայաստանը որպես AI բառը Armenian intelligence, այս քարտեզի վրա կեր դնենք, որ հա, աշխարհում AI-ը դա Armenian-ն է, տենց ասած, այդ A բառը դա Armenian-ն է, որովհետեւ կա տենց բաներ, որ կապում են մարդկանց ինչ որ տենց ասած տարբեր տեսակի նած բաներին, ազգություններին կապում են ինչ-որ բանի, շվեյցարացիներին ժամացույցի հետ, գերմանացիներին ինչ-որ տենց ապահովության հետ, հա, տենց բաների հետ, ինչու ոչ հայերին կապենք նրա հետ, որ մենք արհեստական բանականության կարանք լավ զարգացնենք, կարանք առաջ տանենք, Armenian intelligence բթենք առաջ,
Եվ ցույց տանք աշխարհին, որ չնայած նրան, որ ասենք մենք փոքր պետություն ենք, իմ համեմատ բոլոր մեծ պետությունների, մենք կարող ենք տեխնոլոգիական գալ եւ անցնել եւ մտնել միգուցե դաժե top 10 պետությունների մեջ, որոնք արհեստական բանականությունը առաջարկում են աշխարհին, էլի ես այդպես եմ տեսնում։ Դրա համար մենք այդ ուղղությամբ էլ աշխատում ենք, մենք այդ տեխնոլոգիաները փորձում ենք պատրաստենք եւ ներկայացնենք աշխարհին, որ Հայաստանը կարողանա իր տեղը ցույց տա աշխարհում արհեստական բանականության շուկայում։ Կարծում եմ շատ հետաքրքիր բրենդային գծում կլինի Հայաստանի համար։ Փորձում ենք, եթե ինչ-որ փորձեն տանել բարձր տեխնոլոգիայի նախարարության հետևությամբ, ինձ թվում է բոլոր հայկական ստարտափերը մեծ ուրախությամբ support կանեն այդ միտքը, որ տանենք, փորձենք աշխարհին ներկայացնենք Armenian Intelligence, էլի համախմբել ասած։ Մերսի շատ, Ռեմ ջան։ Անցնենք հաջորդ հարցին։ Որ ոլորտի ստարտափները կարող են առավելագույնս օգուտ ստանալ արհեստական բանականությունից եւ ինչու։ Так, առաջի կազմակերպությունները իհարկե գալիս են դա այն կազմակերպություն, որոնք ունեն շատ դատա։ Ինչպես մենք խոսացինք դրա մասին, պետքա ունենալ շատ ինֆորմացիա, որ հնարավոր լինի արհեստական բանականությունը սովորացնել, դա օգտագործելու եւ բերելու այն բանի, որ վերլուծությունները կօգնեն company-ին զարգանալու, հա։ Երկրորդ ամենակարևոր բաներից մեկը այն կազմակերպությունները, որոնք շատ է ժամանակ ծախսում ինչ-որ manual գործ անելու, manual labor-ի վրա, այսինքն ինչ-որ մարդիկ մի հատ թուղթ են վերցնում, վրան կարդում են ինչա գրած, նայում են, դնում են մի կողմ, մյուս թուղթ են վերցնում, կարդում են ինչա գրած, կամտես մնացած բաներ։ Այսինքն այն մեխանիկական գործերը, որը կախված է մարդու ստուգելու հետ, այսինքն մարդը մի բան ստուգում է, արդյոք դա որակով է, արդյոք խնդիրներ կա թե չկա, նույն ավտոավարիաների ժամանակ գալիս են, այսինքն ավարիան նկարում են, հետո ուղարկում են մասնագետի, որը նայում է եւ գնահատում է, թե ինչքանի վնաս կա, հա։ Ժամանակի ընթացքում իհարկե կարող է ստարտափել, որը նայելով այդ նկարին միանգամից գինը կտա, թե ինչքանի բան կա։ Այսինքն այն մարդու պետքությունը, որ մարդը նայի գնահատի, այդ դեպքերում չի լինի, որտեղ manual labor է գալի, անալիտիկա չկա, այսինքն այն գործերը, որտեղ պրոստը նայում եք եւ դուք համեմատում եք մի բանի հետ, դա ժամանակի ընթացքում արհեստական բանականությամբ շատ հեշտ կլինի փոխարինել եւ ավելի ճիշտ ինքը ստաբիլ դուք կարողանաք ռեզուլտատ ստանալ այդ դատան անալիզ անելով։ Մյուս կազմակերպությունը ավելի կարա լինի այդպես transportation company-ների հետ, ուրիշ կամպանիաների հետ, որոնք ունեն շատ tabular data, այսինքն ինչ-որ այդպես Excel-ային տիպի դատաներ, որոնք իրենք հավաքում են, բանկերը եւ մնացած բաները, որոնք կարող են անդադ դա օգտագործել վերլուծելու եւ ավելի լավ սպասարկում տալու իրենց կլիենտներին։ Այսինքն այն կազմակերպությունները, որոնք ունեն շատ data եւ այն կազմակերպությունները, որոնք շատ են օգտագործում ինչ-որ manual labor-ը, այդ կազմակերպությունը ամենաշատը օգտվեն այս տիպի բանից, արհեստական բանականության խնդիրներից։ Շատ լավ։ Շնորհակալ եմ պատասխանի համար կրկին անգամ։ Հաջորդ հարցը հետևյալն է։ Հա, այսպեսի մի հետաքրքիր հարց ձեր փորձից, որն է եղել ձեր ամենամեծ ձախողումը եւ ինչ եք սովորել արդյունքում։ Էլի ձախողումը ամենամեծ երևի այդպես չխորանամ բացատրելով թե ինչն է ձախողումը, ասեմ, որ կապված էր քիչ ժամանակ տրամադրելու market research-ի հետ։ Այսինքն դա կապված է նրա հետ, որ միշտ մեզ թվում է, որ մենք ավելի խելոք ենք, մենք ամեն ինչ գիտենք, մենք գիտենք ինչ ենք անում, եւ դրա պատճառով մենք ինչ-որ բան անում ենք, բայց հետո բարձր իրականությունը ցույց է տալի, որ շուկան ուրիշ ձև է տեսնում ձեր առաջարկը, ձեր տեսակետը ուրիշ է, քան թե շուկայի տեսակետը։ Եվ այստեղ խնդիրը ամենամեծ ձախողումն է եղել, որ շատ ժամանակ չենք ծախսել market research-ի վրա, սխալ ենք հասկացել շուկայի, այդպես ասած, պահանջարկը, եւ դա բերել է նրան, որ մեծ failure ենք ունեցել, հա, այդպես ասած, գործի առումով, բայց իհարկե դրանից մենք քաղել ենք մեր դասը, սովորելով, որ իհարկե հետագայում պետք է անպայման ժամանակ տրամադրել եւ լավ ժամանակ տրամադրել market research-ի մեջ եւ հասկանալ ճիշտ ոնց է պետք target անել եւ marketing անել product-ը շուկայի համար։ Որովհետեւ նույնիսկ ամենալավ product-ը, եթե դուք սխալ ներկայացնեք շուկային, կամ ինքը
լավագույն դեպքում ինքը պրոստը ուշադրություն չի գրավի, ամենավատագույն դեպքում կարող է вообще թարս ուշադրություն գրավի եւ ավելի վատ նայվի շուկայում էլ այդ բանը։ Դրա համար ես կասեի սովորել ենք ավելի շատ ժամանակ տրամադրել հետազոտելու, հասկանալու, փորձելու մտնել դիմացի շուկայի սպառողների, տենց ասած, գլխի մեջ եւ իրենց կյանքով, իրենց աչքերով տեսնել մեր product-ը, հա, ոչ թե մեր աչքերով, որտեղ մենք արդեն լավ ծանոթ ենք, այլ ուրիշի աչքերով տեսնել, թե ինչպես կա։ Դա կարևոր խորհուրդներ են պրակտիկ հետագայում կիրառելու համար։ Հաջորդ հարցը հետևյալն է. այս կորոնավիրուսային պայմաններում ինչպես ավելի մոտ լինել հաճախորդին եւ ինչպես իրականացնել վաճառք։ Որսում շատ է հանգստացնում այս հարցը մտահոգում։ Նայեք, հիմիկվա դրությամբ շատ ժամանակ այդ հեռավորությունը ձեր ստարտափից մինչև ձեր կլիենտը շատ կրճատվել է։ Եթե օրինակ համար մի տարի առաջ դուք ինչ-որ B2B sales պետք է կանեիք, հա, դրա համար դուք պետք է եթե Ամերիկայում էր ձեր կլիենտը թռնեիք Ամերիկա, մի հատ միտինգ ժամանակ վերցնեիք, գնաք իրանց հետ նստեիք, խոսայիք, բացատրեիք, դեմո անեիք եւ ցույց տայիք ձեր ստարտափը եւ տեսնեիք արդյոք իրանք հետաքրքրված են թե չէ, փորձեիք close անել deal-ը։ Հիմիկվա դրությամբ դա կարելի անել տնից դուրս չգալով, այսինքն շատ մեծ advantage եք ստացել, այդ տարբերությունը ստարտափերի, որոնք միգուցե Ամերիկայում են կամ ավելի լավ մասնագիտական կարողանում էին շուտ կազմակերպել այդ միտինգը, մի քայլ մոտիկացել եք այդ բիզնեսներին։ Եվ այդ բիզնեսի համար արդեն նորմալ է դառը B2B համար sale-ը անել Zoom-ով, պրեզենտացիաներ անել Zoom-ով, եւ իհարկե նույն այդ բիզնեսները, եթե իրանք օրվա մեջ առաջ կարողանում էին կազմակերպել, լավ ասենք 6 հատ 7 հատ միտինգ, հիմա կարողանում են 15 հատ 20 հատ կազմակերպել։ Եվ իհարկե դա ձեր advantage-ն է, որ դուք կարող եք փորձեք այդ մարդկանց ռիչ անեք, իրանք ավելի նորմալ են հիմա վերաբերվում նրանում, որ դուք հեռու եք, միգուցե, բայց ձեր product-ը լավն է, ավելի կարելի է իրենց ցույց տալ այդ անել։ Եվ ամենակարևորը գալիս է քանումա, որ հիմիկվա դրությամբ խնդիրներից մեկը այն է, որ քանի որ բոլորը գնացել են on-line, արդեն փորձեք դուք դեզի այդ ճանապարհ բացեք եւ կարողանաք ձեզ ցույց տալ ի տարբերություն բոլոր ուրիշ ստարտափերի, որոնք նմանատիպ ինչ-որ product-ներ կամ սերվիսներ են առաջարկում։ Այսինքն դուք դեռ պետք է լինեք էլի բաց, ցույց տալ, որ դուք կարողանում եք ճիշտ լուծումներ տալ շուկային, կարողանում եք արագ անեք, դեռ շատ պետք է flexible լինեք։ Եթե ձեզ կլիենտ ասեք մի հատ ես, դուք մի օրվա մեջ, մի ժամվա մեջ արագ էդի կազմակերպեցիք, ցույց տվեցիք, արեցիք, կարողացաք գրավել այդ կլիենտի ուշադրությունը, հա։ Մի քիչ պետք է ձևափոխվել են channel-ները, ոնց է կլիենտի հետ առնչվում, B2B-ն ոնց է իրար հետ առնչվում, եթե առաջ եմ ասում մարդիկ նույն բան, հիմա դա կարող է լինի նույն messenger-ների միջոցով, նույն chat-երի միջոցով են, Telegram-ը շատ օգտագործում բիզնեսի համար, որը առաջ մի տարի առաջ չէր կարելի նայել դրան, բայց արտասահմանում արդեն դեռ Ամերիկայում շատ է սկսել Telegram օգտագործել, հա։ Եվ ամենակարևոր process-ներից մեկն է դառնում, որ պետք է լավացնել ձեր website-ի կամ ձեր sales funnel-ի UI UX-ը, որովհետև մարդիկ դառել են անհամբեր։ Եթե իրանք մտան ձեր website-ը, իրանք արագ չկարողացան գտնել այն ինչ իրանք ուզում են, շատ արագ իրանք գնում են ուրիշ պրոյեկտ են ման գալի, բան ունեք, ասենք, եթե իրանք ձեր website-ը բացեցին, հետաքրքրվեցին, մի քանի վայրկյան կարելի ասել ունեք, իրանք արագ գտնեն ինչ ուզում են բանանել, հետաքրքրվեն, շարունակեն ձեր ուզենան աշխատեն, թե չէ։ Որովհետև այն դարը, երբ որ առաջ բիզնեսները նույն Ամերիկայում մինչև հիմա կարելի է տեսնել վեբսայթեր, որ 90-ականներին են սարքել, մինչև հիմա մեծ կամպանիա, մեծ բիզնես է, բայց 90-ականների վեբսայթով է, այդ կամպանիաները հիմա սկսում են դժվել, որովհետև երբ որ առաջ իրանք ավելի շատ օֆլայն են բիզնես անում եւ մի հատ վեբսայթ ունեն պրոստ ունենալու համար, հիմա օֆլայնը կանգնել է, իսկ օնլայնը որ մտնում ասում է, ինչ վեբսայթը չեմ օգտագործի, իրանք լավը չեն, իրանց հետ չեմ աշխատի։ Այստեղ շատ լավ խնդիր է գալի, որ եթե դուք կարողանաք լավ պրոֆեսիոնալ ձևի իրան ներկայացնեք, պրոֆեսիոնալ ձևի իրան բանանեք ու պահեք communication-ը ձեր customer-ի հետ, այսինքն մտնում են ձեր website-ը, կարողանում են social media-ով ձեր հետ կապնվել, ինչ որ online chat-ով են կարող ձեր հետ կապնվեն, եթե ինչ որ product-ը կամ service-ը կարողանում են mobile app ունեք, mobile app-ով կարող են ձեզի արագ ինչ որ գրել կամ բանանել,
live chat support ունեք, որը միշտ ինքը արագ կպատասխանի հարցերին, դա այն բաներն է, որը կօգնի հիմիկվադրությամբ sales-ի funnel-ները ավելի լավացնել ու արագացնել, էլի։ Եվ իհարկե պետք է օգտագործել online tool-երը, որը հիմիկվադրության շուկայում կան, տարբեր տեսակի tool-եր կա, սկսած email collection-ից, որ email-ները հավաքեք մարդկանցիկ, որ փորձեք retargeting անեք, Facebook-ի pixel օգտագործեք, որ փորձեք իրանց էլի retargeting անեք։ Այսինքն ամեն հնարավորին ձևով դուք պետք է փորձեք ձեր պոտենցիալ լիդերին շատացնել քանակությունը, իրենց հետո funnel-ով տանել, մաքրել, մինչև sales-ի հասնել եւ կարողանալ իրանց անընդհատ reuse անել, retarget անել, միգուցե տաքացնել ժամանակի ընթացքում, մինչև իրանք պատրաստ լինեն sales-ին։ Շատ լավ, Ռեմջան։ Մենք ճիշտ ասած մի հատ հարց ունենք Արմենից։ Արմեն ջան, շնորհակալ եմ հարցի համար։ Արմենը հետևյալ հարցն է ուղղում, իսկ չեք կարծում, որ sales team-ը պիտի լոկալիզացված լինի այն շուկայում, որտեղ վաճառում եք product-ը։ Դե իհարկե sales team-ը կարող է լոկալիզացված լինել, որ հասկանա մենտալիտետը, հասկացողությունը, որ պետք լինի դեմո անելով ինքը կարողանա ճիշտ անի, հա, բայց էլ եմ ասում, պարտադիր չի նույնիսկ լոկալիզացված լինելով պետքություն չկա գնալ այդ հաճախորդի օֆիս եւ պրեզենտացիա անել։ Ես չեմ ասում նրա մասին, որ ինքը պետք է Հայաստանում նստած կարող եք sales անել, որտեղ նույն դաժե message-ը, նույն դաժե copywriting տեքստերը, երբ որ դուք sales funnel եք սարքում ձեր վեբսայթում, շատ կարևոր է դառնում, որ ձեր տեքստերը մի հատ, եթե դուք target եք անում Ամերիկա, native American անգլերեն խոսացող, ինչ որ մի հատ տեղացի, լավ է դաժե նույն, ասենք այդպես state-ից մարդ review անի copywriter եւ ուղի այդ խնդիրները, հա, որովհետեւ շատ դեպքերում կարող լինի, որ Նյու Յորքում գրած ինչ որ copywriting տեքստը Կալիֆոռնիայում կարող է այնպես լավ չնային այդ տեքստին գրած, հա, բայց նույն Հայաստանում մեծ մասամբ ով տեքստին copywriting անում է, իրանք British են գրում եւ ուրիշ բառեր են օգտագործում, որը Կալիֆոռնիայում, նույն Նյու Յորքում, նույն Silicon Valley-ում կարող է ուրիշ ձև են գրում։ Հա, իհարկե դա կարևոր է դառնում, որ դուք local team պետք է ունենաք, բայց էլի պարտադիր չի, հիմա այդ մասը անցել է, որ դուք պետք է գնաք, պետք է physical sales անեք, խոսակ, հանդիպեք, բանանեք։ Online-ով շատ լավ լինում է եւ մարդիկ էլ արդեն ավելի լավ են պատկերացնում, որ առանց միգուցե դաժե communication-ի, եթե ձեր message-ը ձեր website-ում շատ հստակ է, շատ հնարավոր է նույն այդ trial-ի միջոցով, նույն բաների միջոցով customer-ին ձեր վերել առանց նույնիսկ sales interaction-ի։ Եթե դուք լավ funnel եք սարքել, ձեր website-ից գալիս են, կարդում են դուրները գալիս է, trial վերցնում են, download են անում ձեր software-ը կամ ինչ-որ online այդ SaaS պլատֆորմա login են լինում, trial են վերցնում օգտագործություն, դուրները գալիս է, շարունակում են օգտագործել։ Դա արդեն դառնում է, որ դուք պետք է լավ marketing team ունենաք, որը հասկանում է շուկայական պետքությունը, sales channel-ը ինքը կարա դաժե տարանքում դաժե նույնիսկ չի։ Շատ լավ։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Մինչև կանցնեմ հաջորդ հարցին, ուզում եմ կրկին հիշեցնեմ, եթե ունեք հարցեր, անպայման գրեք մեկնաբանություններում, կանդրադառնանք, դեռ մի փոքր ժամանակ ունենք նախքան վերջացնելը։ Ռեմջան, վերջին հարցն եմ ուզում ուղղել։ Կարող եք պատմել ձեր առաջին ձեռք բերած հաճախորդի մասին։ Ինչպես էր, հա, այդ process-ը, ինչպես էր։ Process-ը, ասենց ասեմ, մենք շատ ժամանակ նորից վերադառնում են առաջի հարցերին, էլի ստարտափի կազմակերպության մասին, հա։ Երբ որ դուք ստարտափ եք սարքում, այստեղ գալիս է նրանից, թե դուք որոշում եք ինչ-որ խնդիր լուծեք։ Այսինքն դուք ձեր առօրյա կյանքում տեսնում եք ինչ-որ խնդիր, որի դուք առնչվում եք, որը ձեզի խանգարում է, եւ դուք ասում եք, լավ, ոչ մեկ չի լուծում ինչ-որ այս խնդիրը, market research եք անում, տեսնում եք այդ խնդիրի լուծումը չկա, ասում եք, լավ, եկեք ես ստարտափ բացեմ, ու այս խնդիրի լուծումը աշխարհին առաջարկեմ, որտեղ բոլորին դա պետք է, հա, տենց ասած։ Եվ դա ճիշտ ձև է, եթե որ նոր սկսած ստարտափ եք, փորձ չունեք կամ ինքնատիպ փորձ ունեք, այտենց սկսելու, հա, այսինքն տեսնելու ձեր առօրյա կյանքում ինչ կա ձեր խնդիր, այդ խնդիրը չունեք, որովհետև դա բերում է նրան, որ երբ որ դուք լուծում եք խնդիր, որի հետ դուք առնչվել եք, դուք գիտեք արդեն ձեզ ինչ է պետք։ Շատ ստարտափերի խնդիրները նա է լինում, որ իրանք փորձում են լուծել խնդիր, որոնց հետ իրենք չեն առնչվել կյանքում, բայց լսել են, տեսել են, որ այնտեղ ինչ-որ մեկը խնդիր ունի եւ ուզում են այդ լուծումը առաջարկեն, այսինքն իրենք չեն կարող
այդ խնդիրի լուծումը ճիշտ պատկերացնեն, թե ոնց պետք է լուծել, հա։ Եվ իմ համարյա բոլոր ստարտափները, որ ես սարքել եմ, կազմակերպել եմ, միշտ եղել այն բանից, որ միշտ փորձել եմ լուծել այն խնդիր, որ ինձ է պետք լուծել։ Եվ իմ ստարտափերից մեկը ինքը մարքեթինգային պլատֆորմա էր տարիներ առաջ, որը ինձ էր պետք իմ առօրյա կյանքում մարքեթինգի համար, ես պետք էր օգտագործել, սարքեցինք այնց ոնց որ ես իրան տեսնում, ես իրան օգտագործելով ոնց որ ես ինձի ֆիդբեք էի տալի եւ իրան լավացնում, հա։ Ինքը ստարտափ էր, որ ուներ մի հատիկ կլիենտ։ Ես էի այդ կլիենտը, որը օգտագործում է, ես ինձի ֆիդբեք էի տալի, լավացնում եմ, հա։ Եվ այդպես խոսակցությունների մեջ տարբեր ուրիշ պարտներների հետ, ծանոթների հետ, ընկերների հետ ստացվեց, որ մեկը հարցրեց, ասեց, սենց ման եմ գալի այսքան ժամանակ, գիտեմ դու ես նմանատիպ ինչ-որ բան անում, դու ինչ ես օգտագործում, ինչ խորհուրդ կտաս սոֆթվեր, ասի դե ես մեր սոֆթվերն ենք գրել, մենք ենք օգտագործում, հետաքրքրեց, ասեց կարանք մի հատ փորձենք, էլի, ասեց բանանենք, էլի, ասի վերցրա օգտագործի, ես ունեմ սարքած, ծրի, հա, վերցրա չփողը չեմ բանին, էլի, ու տենց ասինքն ինքը վերցրեց, օգտագործեց, հետ եկավ ասինք մի շաբաթ հետո ասեց, ես ինչ լավ բան է, կարամ մի քիչ ավելի շատ օգտագործեմ, ես էլ լավ կլներ, ես էլ լիներ, ասում եմ արդեն կլիենտ ես դառնում եմ, էլի, հա։ Այսինքն իմ առաջի դաժե ոչ մի հատիկ դաժե, այլ ես կասի առաջի 10 կլիենտները տարբեր տեսակի, միշտ տարբեր պրոդուկտների եղել են այնց մարդիկ, որոնց ես ինձի լուծում իմ համար արել եմ, հետո ասել եմ ժողովուրդ, սենց խոսակցության մեջ ասել եմ ես ինձ լավ լուծում ունեմ, պարզվել է, որ այդ խնդիր իսկական պետքությունը կա, շուկային պետք է, հա, եւ ինքը սկսել են կլիենտները իրանցով հայտնվել։ Այսինքն դա ամենալավ երևի ստարտափի զարգացումներից մեկն է, որ դուք ինչ-որ խնդիր եք լուծել դուք ձեր առօրյա խնդիրների համար, հետո պետք է պարզվել է, որ ինքը ուրիշ մարդկանց էլ է պետք եւ իրան կարելի է սկեյլ-ափ անել եւ սարքել որպես ստարտափ եւ ուրիշ մարդիկ էլ մի հնարավորություններից կօգտվեն եւ կդառնան ասենք եւ իզարմանս ինձ այդ առաջի կլիենտը ինքը եկավ, ինքը առաջարկեց փոխ տա, ասեց չէ պատրաստում ասենք ես ուզում եմ սոր ֆիդբեքով ավելի իմ բանը ստանալ, բայց ասեց ես սրա մեջ փող եմ աշխատում, ես ինձ օգնում ավելի գումար աշխատել, ես պատրաստ եմ կիսվելու, հասկացա, որ ստարտափի շատ կարևոր բաներից մեկն է դառնում, այդ առաջին ասած ստարտափային դասերից է եղել, հա, որ երբ որ դուք մարդկանց օգնում եք, որ իրանք տեսնեն, որ իրանք շատ փող աշխատեցին, իրանք իհարկե պատրաստ են դրա համար վճարել։ Հա, որտեղ կան տարբեր տեսակի ստարտափային լուծումներ, կան լուծում, որ ինքը թույլ է տալի ինչ-որ հեշտացնում է կյանքը, կա որ լավ է, որ առանց դրա է կարող է ապրել, բայց դրանով ավելի հեշտ է ապրել։ Կա ստարտափեր, որ հաճույքի համար է ինչ-որ բան անում, որ կարաս ունենաս, կարաս չունենաս, հա։ Բայց ամենալավ value բերում են ստարտափերը, որոնք company-ին կամ մարդուն օգնում են կամ փող աշխատեն կամ փող գնեն։ Որտեղ հենց ինքը սկսեց դրա վրա փող աշխատել, ինքը եթե ամիսը $100 կարողացավ խնայի կամ $100 ավել աշխատի, իհարկե եթե դուք ասեք $15 լիանցը կամ վճարի, հասկանալի է շատ լավ մաթեմատիկա է, $15 վճարելով ինքը $85 փող աշխատում էքստրա օրինքի համար, հա։ Այդտենց կոնցեպտով եթե դուք մտածեք, թե դուք ինչ value եք տալի ձեր ստարտափին, ինչ value եք տալի մարդուն ու կարողանաք դա ցույց տալ փողով, հա, տենց ասած ինչ-որ բանով, measurement-ով, միշտ ավելի հեշտ է համ ինվեստոր գտնելը, համ վաճառքը անելը։ Ստարտափային բաներից էլ տենց ասած։ Customer-ը գնացին դեպի ստարտափի խորհուրդներ։ Բոլոր թեմաներին հերթով անդրադառնալու համար Ռեմ ջան կխնդրեմ սենց ամփոփիչ խոսքը մեր հայկական ստարտափներին մի ամփոփիչ խոսք ասես, այդպես վերջացնենք։ Ամփոփիչ խոսք, փորձեք ժողովուրդ, փորձեք, հա ստարտափը ինքը շատ հետաքրքիր բան է, ձեզ լիքը բան սովորացնում է, դες թվում է որ լավ ինչ է որ ստարտափը գնամ բացեմ, բան չկա, էլի ես գիտեմ ինչ եմ անելու կհասցնեմ, բայց ինքը iceberg-ի նման է, շա վերևը շատ տենց երևում է այս success-ները, բայց տակից այն մարդիկ, որ հասել են այդ success-ին, որոնք դու տենում եք արդեն իրանք ինչի են հասել, իրանք թե ինչ ճանապարհով են անցել, դուք շատ հարցրեք, հասկացեք, փորձեք բան արեք, ձեր կողքի մարդկանց ստարտափերի founder-ների հետ գնացեք, նստեք այդ ձեր հարցերը տվեք, թե ինչ challenge-ներ են ունեցել, ինչ խնդիրների առաջ են կանգնել, որովհետև ինքը նո երկու ճանապարհ կա իրան
առաջ տանելու, կամ պետք է դու ձեր ամեն ցավը խնդիրների առաջ գնաք, հաղթահարեք ու սովորեք, կամ էլի տենց բաների մեջով անցնեք, բայց ինչ որ խնդիրներ հարցնելով ավելի փորձառու ֆաունդերների, դուք փորձեք ոնց որ անցնեք, էլի, կողքով անցնեք այդ ստարտափ խնդիրների եւ արդեն իմանաք ոնց դիմացը առնեք։ Այդտեղ արդեն շատ կարեւոր է դառնում որ փորձեք դեզի լավ մենտոր գտնեք։ Դա շատ կարեւոր բան է, որը Հայաստանում մի քիչ տենց բան չի, Հայաստանում բոլոր ստարտափի ֆաունդերները իրաց թվում է, որ իրանք ամեն ինչ գիտեն, իրանք իրանք ստարտափն է, շատ թույն է բանը, բայց էլ ինքը շատ բարդ մեխանիզմ է, բարդ կառույց է ստարտափ սարքելը եւ շատ լավ միտք է լինում բերել փորձառու մասնագետների, մենտորների, գնալ շփվել, խոսալ, հարցնել, մեծամասնությունը ֆաունդերների եւ մենտորների շատ մեծ հաճույքով շփվում են, խոսում են, բացատրում են, իրենց ժամանակը տրամադրում են, օգտվեք այդ առիթներից, միշտ ասում եմ, գնացեք, հարցրեք մարդկանց, մարդիկ մեծ հաճույքով ձեզի կօգնեն, էլի, այսինքն դեմ ոլ հայկական community-ում հայրը փորձում իրար support անելով փորձեն զարգացնել, շատ կարևոր բան է եւ ամենակարևորը դեր market research-ը լավ է։ Շատ լավ։ Ռեմջան, շատ շնորհակալ եմ կարևոր խորհուրդների համար, ձեր փորձով կիսվելու համար։ Կարծում եմ, տենց շատ կարևոր հիմնական թեմաներից խոսեցինք այսօր ու հուսամ շատերին օգտակար եղավ։ Եվ կարծում եմ այսօր այսքան է, ավարտենք, բոլորին մաղթում եմ բարի երեկո։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր հարցեր էին, հույս ունենամ ինչ-որ մեկին ես պատասխանները կօգնեն ճիշտ ուղղություն ընտրելու, ստարտափ սարքելու, ստարտափ զարգացնելու, ինչպես նոր նշեցի, ես էլ մեծ հաճույքով, եթե ինչ-որ խնդիրներ ունեք, եթե ինչ-որ հարցեր ունեք, ստարտափերի հետ կապված, արհեստական բանականության հետ կապված, դիմեք ինձի, մեծ հաճույքով կօգնենք, հնարավորին չափ մեր աջակցությունը կանենք, փորձենք հայկական էկոսիստեման զարգացնել ստարտափային, մեկը մյուսին օգնելով եւ առաջ տանելով։ Շնորհակալություն, բարի երեկո բոլորին։ Հաջողություն։ Հաջողություն։